հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, ինչու եմ ես կարևորում ելույթը նախքան օրակարգը, հա, ելույթ ունենալը, որովհետև կարծում եմ ես ինչպես նաև չեմ կասկածում դուք բոլորդ այսօր ունեք մեկ ավելի շատ մեծ մտահոգություն, քան մեր քաղաքի խնդիրներն են։ Դա իրավիճակն է Հայաստանի սահմանների մոտ, այն սադրանքը, որը Ադրբեջանը իրականացրել է Հայաստանի Հանրապետության հանդեպ, եւ Երևանը որպես մայր քաղաք չի կարող իր միաբանությունը, իր սատարումը չհայտնել Սյունիքում, Վարդանիսում, այլ տարածքներում ապրող մեր հայրենակիցներին, որոնք այսօր ահաբեկված են, զրկված իրենց բնականոն իրավունքից, բնականոն կյանքով ապրելու իրավունքից, ում երեխաների իրավունքը ոտնահարված է, եւ այդ մարդ երեխաները ստիպված են տեսնել զինված զինվոր, օտար զինվոր։ Ես հասկանում եմ, որ միջազգային հանրությունը չի կարողանում, դա փաստում ենք, չի կարողանում, արդեն երկրորդ շաբաթն է հանգուցալուծել այս իրավիճակը խաղաղ ճանապարհով, ինչը իհարկե մեծ ցավ է։ Եվ այս ամենը հետևանք է լռության կամ անատամ հայտարարությունների, որոնք մենք լսում էինք, երբ 44 օր շարունակ Ադրբեջանը խախտում էր մարդու իրավունքի բոլոր հռչակագրերը, պատերազմի վերաբերող բոլոր կոնվենցիաները, եւ անպատիժ էր մնում, եւ փաստացի անպատիժ է մնացել, չի ենթարկվել որևէ լուրջ պատժամիջոցների։ Մենք ունենք, այո, ծանր պայթյունավտանգ իրավիճակ, եւ մեր հակառակորդի գործողությունների հետևանքով կարող են նոր էլ ավելի ծավալուն, էլ ավելի մեծ թվով մասնակիցների մասնակցությամբ պատերազմ բռնկվել մեր տարածաշրջանում։ Այսօր Ադրբեջանը իր այդ քայլով ոչ միայն սպառնում է Հայաստանին, այլ սպառնում է ամբողջ տարածաշրջանի խաղաղությանը եւ կայունությանը։ Ուստի մեկ անգամ եւս, որպես Երևանի ավականու անդամ, որպես մայրաքաղաքի բնակիչ, ես ուզում եմ փոխանցել սահմանամերձ շրջաններին, մեր քույրերին, եղբայրներին, որ մենք ձեզ հետ ենք, չկասկածեք, Երևանը չի կարող ապրել բնականոն կյանքով, եթե ձեր կյանքը, եթե դուզն ինչ վտանգված է։ Մենք այսօր ձեզ հետ ենք հոգեպես, իսկ եթե պետք լինի, ձեր կողքին ենք լինելու նաև ֆիզիկապես։ Շնորհակալություն։